Ողջույն, ես Գոռն եմ։ Ես այսօր կպատմեմ այն մասին, թե ինչ հաղորդման մեջ կցանկանայի հանդես գալ որպես հաղորդավար, եթե ինձ շանս տրվեր դառնալ հաղորդավար։ Ես նախ ասեմ, որ միշտ շատ եմ սիրել երաժշտությունը և գնահատել եմ այն, և միշտ ցանկացել եմ վարել երաժշտական հաղորդում, նաև ներշնչվել եմ Գուշակիր Մեղեդին հեռուստահաղորդումից, նաև ինձ տեսել եմ միշտ որպես Ավետ Բարսեղյանի փոխարեն այդ հարթակին կանգնած, և երբ իմ հյուրերը գալիս են և նրանց օգնում եմ ես գուշակել տարբեր մեղեդիներ։ Սակայն վերջերս ես ավելի ուշադիր սկսեցի հետևել ամենախելացին ինտելեկտուալ խաղ մրցույթին և հասկացա, որ ինձ տեսնում եմ նաև որպես ինտելեկտուալ ժանրի հաղորդման հաղորդավար, և կան մի շարք պատճառներ այս կարծիքին հանգելու համար։ Առաջինը այն է, որ ինտելեկտուալ հաղորդում վարելով ես կբացահայտեմ մի շարք խելացի և տաղանդավոր մարդկանց, նաև ըստ իս անկասկած կա ինտելեկտուալ հաղորդումների պակաս այսօր մեր եթերում, և կօգնեմ նաև ինձ այս հաղորդման շնորհիվ և կլրացնեմ իմ գիտելիքների բացը, նաև կցանկանամ ստեղծել իմ սեփական ինտելեկտուալ հաղորդումը իմ մտահղացմամբ, սակայն թե ինչ մտահղացում ունեմ ես, չեմ ասի, քանի որ դա իմ փոքրիկ գաղտնիքն է։